Շնորհակալ եմ հարցի համար։ Մենք այդ հարցը շատ մանրամասն քննարկենք ազգային ժողովի լիագումար նիստում, հույս ունեի, որ հետևած կլինեք, բայց մի քանի պատմությամբ է հիմնավորվում այս թեման։ Նախ եկեք արձանագրենք, որ հուշարձանների պահպանությունը պետք է ամրագրվի անկախ նրանից, թե կան այդ պահին կասկածներ, թե ոչ։ Երկրորդ, մենք գիտենք, մամուլում կան հրապարակումներ, ես հիմա եկեղեցու փաստացի իրավական ներկայացուցչի ընտանիքի անդամներին չթիրախավորելու համար անունները եւ հասցեները չեմ տա, բայց կան հրապարակումներ, որ Կտրիչ Ներսիսյանը իր թոռներին, օրինակ, եկեղեցու գույքից բնակարան է, չհերքված, ընդ որում կարա հերքի եւ այն մարդիկ, ովքեր դա հրապարակել են, միգուցե հրապարակային խոսեն այդ մասին եւ նաեւ հոգեվոր խորհրդի ներկայացուցիչներ են այդ մասին պատմել, որ եկեղեցու գույքից օտարվել են, նվիրվել են, սեփականաշնորհվել են իր ընտանիքի անդամներին։ Այս նախադասության մեջ իհարկե ամեն ինչն է աբսուրդ, սկսած այդ նրա ամբողջ նախադասությունը, հա, կաթողիկոսը իր թոռներին նվիրել է եկեղեցու գույքը, այս նախադասություն ծայրից ծայր աբսուրդ է, բայց հիմա այդ իրողության մեջ ենք ապրում։ Ինչ վերաբերում է մշակութային արժեքների նկատմամբ վերաբերմունքին, հենց Ազատության մեր գործընկերներին տված, ձեր գործընկերներին տված հարցազրույցում Ասողիկ քահանան, որը այդ պահին ներկայացնում է եկեղեցուն իրավաբանորեն, ասում է, որ իրենք Գեղարդից մի փշրանք, մասունք նվիրել են Ռուսաստանի եկեղեցուն, թեմի առաջնորդին, ռուս ուղղափառ եկեղեցու թեմի առաջնորդին։ Դրան եթե գումարենք նաև այն քաղաքական հորդորները, որոնք տեղի են ունենում, այսինքն մշակութային արժեքներ նվիրելու պրակտիկա էլ կա, ընծայաբերելու, եթե կարելի է այդ բան ճշգրիտ բառերով նկարագրել, հա, կանոնադրական, ընդ որում նվիրելու եւ ընծայաբերելու իմաստով, իրավական իմաստով այդտեղ ոչ մի տարբերություն չկա, այդ սեփականության օտարման հարց է առաջանում։ Դրան եթե գումարենք նաև այն խոսույթը վերջին 8 ամիսների, որ գեներացվում է իր քաղաքական, այս պահին կաթողիկոսի պաշտոնն զբաղեցնող մարդու քաղաքական համախոհների շրջանակում, այսինքն տեղափոխել Մայրաթոռի նստավայրը եւ Ռուսաստանից կառավարել, որևէ կերպ չի կարող բացառվել, ընդ որում չի միջամտել, հա, եկեղեցին, խորհուրդը, հոգևոր խորհուրդը ասի դադարեցրեք, Հայաստանն է այն վայրը, կենտրոնը հոգևոր, որտեղից մենք պետք է շարունակենք հոգևոր գործունեություն ծավալել, այսինքն այլ ավելի թեժացրել է այդ խոսակցությունները, ոչ որևէ կերպ չի բացառվում, որ օրինակ մեկ այլ հոգևոր թեմի ներկայացուցիչի ծննդյան կապակցությամբ կարող են օտարվել եկեղեցու գույքերը, ընդ որում ես չեմ ասում, որ ինքը կվաճառի, օրինակ, Տաշիր գրուպին Մայրաթոռը։ Սա բնականաբար աբսուրդ է։ Ես ասում եմ, որ հնարավոր է այդ այս ամբողջ խոսակցությունների, հա, քաղաքական հակամարտության, քանի որ եկեղեցին ներգրավել է քաղաքականության մեջ եւ տրամաբանական բաներ է, քաղաքական իմաստով տրամաբանական բաներ է անում, որը վնասում է եկեղեցուն, ինքը կարող է օրինակ տեղափոխվել Նոր Նախիջևանի թեմ եւ օրինակ Նոր Նախիջևանի թեմի վրա գույքը գրանցել, ինչը հիմնավորվում է նաև նրանով, որ այս նախագծի քննարկումից հետո բազմաթիվ քահանաներ միջնորդավորված եւ ուղիղ հրապարակային եւ ոչ հրապարակային կապվել են ինձ հետ եւ առաջարկել են մյուս գույքերն էլ ներառել այդտեղ եւ ասել են, որ իրենք նույնպես այդ խոսակցությունները լսել են եւ այլն եւ այսպես շարունակ։ Սա այն մասով արդյոք ինչպես է հիմնավորվում, բայց նույնիսկ եթե որևէ հիմնավորում չլինի, պետության պոզիտիվ պարտավորությունն է, ընդ որում բազմաթիվ միջազգային կոնվենցիաներով պաշտպանել իր տարածքում գտնվող կրոնական հուշարձանները։ Կան երկրներ, եւ առաջադեմ երկրներ, ժողովրդավար երկրներ, աշխարհի երկրների մեծամասնությունը, ովքեր որևէ կերպ ուրիշ որևէ կազմակերպության սեփականության իրավունք չեն տալիս։ Ասենք, օրինակ, Հունաստանում եկեղեցիները, բացի պետությունից, սեփականության իրավունքով որևէ մեկին պատկանելու իրավունք չունեն, եւ այդպիսի երկրները շատ են։ Հետևաբար դա առաջադեմ միջազգային պրակտիկա է, որը մենք կարծում ենք Հայաստանն է պետք է որդեգրի։ Իհարկե հիմա ընթացակարգային իրավական խոչընդոտներ կան, բայց դա ավելի տրամաբանական է, որովհետև այդ եկեղեցիները պատկանում են հայ ժողովրդին, դա հայ ժողովրդի մշակութային ժառանգությունն է։